Նիկոլին վերացնելը իսկապես մնացել է միակ հնարավորությունը Հայաստանի փրկության ու գոյատևման համար։ Ես իհարկե նկատի ունեմ քաղաքականապես վերացնելը, ես իհարկե նկատի ունեմ իշխանությունից վերացնելը, բայց մեծ հաշվով տանձից թե ինչ կմտածեն կամ ինչ որակում կտան քննչական կոմիտեի լակոտները կամ ազգային անվտանգության ծառայության դեբիլները ու եւս մի քրեական գործ կհարուցեն իմ նկատմամբ։ Դուք գիտեք, որ իմ նկատմամբ կա հարուցված քրեական գործ, միակ քրեական գործը, որը հարուցվել է պաշտոնապես քաղաքական հոդվածով իշխանությունը, ուրեմն իբր բռնի ուժով վերացնելու սահմանադրական կարգը խախտելու համար եւ գտնվում է ազգային անվտանգության ծառայությունում առանց որևէ ընթացքի եւ բնականաբար հեռանկարի։ Այդ քրեական գործը մտնելու է իհարկե Նիկոլի եւ վարույթը հարուցածների մարմնի հարավ-արևմտյան